Բարի երեկո, եթերում հանրայինի լուրերի հիմնական թողարկումն է, ժամի գլխավոր նորությունների մասին կպատմենք նախ համարոտ։ Զոհ և վիրավոր Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում պայթել է թթվածնի բալոնը, հարուցվել է քրեական գործ։ Մանդելայի գիրքը կալանավայրում գաղափարները հեղափոխության օրերին, Նիկոլ Փաշինյանի ելույթը ՄԱԿ-ի խաղաղության համաժողովում։ 4-ից 17-րդ դարերի հայկական մշակույթի լավագույն նմուշները Մետրոպոլիտեն թանգարանում այցելել են վարչապետ Փաշինյանն ու Գարեգին Կաթողիկոսը։ Նախկին փոխոստիկանապետին կանչել են հատուկ քնչական ծառայություն, Լևոն Երանոսյանը հեռացվել է ստորագրությամբ։ Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանի հանդեպ հետաքրքրությունը ԵԱՏՄ-ում աճել է, արբանյակային կապ վարչապետի գլխավոր խորհրդականի հետ։ Եվրոպայի հետ առևտրաշրջանառության ծավալը հատել է 1 միլիարդ եվրոյի սահմանը, Երևանում են Եվրահանձնաժողովի առևտրի հարցերով պատվիրակները։ Թուրք սահմանախախտի գործը կարճվել է մարդասիրական նկատառումներով, Երևանը սպասում է թուրքական կողմի արձագանքին պատանու վերադարձը կազմակերպելու համար։ Երևանում այսօր արտակարգ դեպք է տեղի ունեցել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում պայթյունի հետևանքով 1 մարդ զոհվել է եւս 1-ը վիրավորվել։ Հայտնի է զոհվածի ինքնությունը, իրավապահները պարզում են պատճառը։ Վարկածկա, որ թթվածնի բանոնը պայթել է անվտանգության կանոնները խախտելու հետևանքով, հարուցվել է քրեական գործ, հոդվածը սահմանում է ազատազրկում առավելագույնը 5 տարի ժամկետով։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում արտակարգ դեպք է տեղի ունեցել բժշկական կենտրոնին պատկանող թթվածնի արտադրամասում թթվածնի բալոնը պայթել է կամ 1 զոհ և 1 վիրավոր։ Բժշկական կենտրոնի թթվածնային կայանում պայթունից մահացածը կայանի տեխնիկական աշխատող 42 տարեկան Վահրամ Գասպարյանն է։ Բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնակատարի խոսքով այսօր տեխնիկ-օպերատորի աշխատանքային օրը չի եղել, բայց նա ներկայացել է աշխատանքի։ Նախնական տվյալներով բալոնը եղել է ոչ բժշկական կենտրոնին պատկանող բալոն, որը ցավոք սրտի պայթել է եւ մահացու դեպքն է եղել։ Բժշկական կենտրոնի տեխնիկայի անվտանգության պատասխանատուն ասաց, չգիտի թե ինչու եւ ինչպես է թթվածնային բալոնը հայտնվել թթվածնային կայանում, ավելացրեց, նման դեպք նախկինում երբեք չի եղել։ Բալոնը մեր համար հանելուկ մնաց, ասենք ըստ երևույթին հենց օպերատորը ինքն է վերել, որպես աշխատակից իր համար երևի լիցքավոր էր տաներ անձնական ինչ-որ օգտագործման համար, բերել է մեր արտադրամասում իր գործողությունները պատարելու համար, իրան տունն է պետք եղել, դա թե աշխատանքի վայրում մեկ այլ չգիտեմ։ Գյոզալյանը պնդում է, արտադրամասում տեխնիկական խնդիրներ չեն եղել, տարին մեկ անգամ ստուգում են թթվածնային կայանը, վերջին ստուգումը եղել է նախորդ ամիս և որևէ խնդիր չի հայտնաբերվել։ Իսկական թթվածնի բալոնը պետք է լինի 9 մմ պատի բարձրությունը, սա նախադա նախատեսված 150 ճնշման համար, իսկ տվյալ բալոնը եղել է 45 ճնշման համար նախատեսված։ Բժշկական կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարն ավելի վաղ տեխնիկական աշխատողին առաջարկել էր աշխատանքից ազատման դիմում ներկայացնել։ Ես առաջարկել եմ տնտեսական գծով փող տնօրենին, որ օպտիմալացվի կազմը թթվածնի կայանի եւ ոչ մասնագետները կամ այն մասնագետները, որոնք անմիջական կապ չունեն կամ եղել է ժամանակ ինչ որ կարիք ա ունեցել հիվանդանոցը այդ մասնագետները այսօր կարիքը չունի, որպեսզի դիմում գրեն, ազատվեն։ Դեպքի միակ ականատեսը մարմնական վնասվածքներով հիվանդանոցում է, այսօր եղել է նրա հերթափոխի օրը։ Բավարար մի փոքր մարմնական վնասվածքներ ունի սալջարտների տեսքով, ծախուսահոտի եւ թաթից շրջանում ձեռնաթաթի։ Առաջը մինչև առավոտյան սկողության տակ կլինի, իստոմա որ վաղը միսով երի դուրս կգնի։ Քնիչները դեպքի վայրում քնչական գործողություններ էին կատարում, իրավապահներն առայժմ զերծ են մնում մանրամասներ հրապարակելուց։ Լիլի Դանելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Շարունակվում է Հայաստանի վարչապետի աշխատանքային այցը Միացյալ Նահանգներ։ Մի քանի ժամից Նիկոլ Փաշինյանը ելույթ կունենա ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում, իսկ մինչև այդ կազմակերպության կենտրոնակայանում նա մասնակցել է Նելսոն Մանդելայի նվիրված գագաթնաժողովին, հայտարարել, որ Թավշյա հեղափոխության օրերին իրեն ոգեշնչում էր սոցիալական արդարության ու ժողովրդավարության համար պայքարող Մանդելան, իսկ անազատության մեջ իր ձեռքին էր հարավաֆրիկյան ականավոր գործչի գիրքը։ Կառավարության ղեկավարն անդրադարձել է նաև տարածաշրջանային անվտանգության ու Արցախյան հակամարտությանը, նշելով, որ Հայաստանը անվերապահորեն խաղաղության, կայունության ու հաշտեցման ջատագովն է։ Ladies and gentlemen, I come from a region. Տիկնայք եւ պարոնայք, ես գալիս եմ մի տարածաշրջանից, որտեղ ցավալի արյունոտ հակամարտությունները, կոռուպցիոն կառավարումն ու մարդկանց միջև թշնամանքը հաճախ գալիս են ստվերելու խելամիտ ու խաղաղ համակեցության անհրաժեշտությունը։ Ասում են, ժողովրդավարությունները միմյանց դեմ չեն պատերազմում։ Հուսամ, որ մի օր մեր տարածաշրջանում ժողովրդավարական զարգացումները կբացառեն թշնամանքը, պատերազմն ու ատելությունը։ Հայաստանը վճռականորեն կանգնած է այս ճանապարհին եւ մեծապես սատարում է տարածաշրջանային խաղաղությանն ու հաշտությանը։
Հայաստանի վարչապետը կրկնել է Նելսոն Մանդելայի խոսքը. Ոչ ոք չի ծնվում ուրիշի հանդեպ ատելության զգացումով, հետևաբար, եթե նա կարող է սովորել, թե ինչպես ատել, նրան կարելի է նաև սովորեցնել, ինչպես սիրել միմյանց։ Խաղաղության վեհաղաժողովից հետո Նիկոլ Փաշինյանն այցելել է Նյու-Յորքի Մետրոպոլիտեն թանգարան, որտեղ այժմ գործում է Արմենիա խորագրով ցուցահանդեսը։ Վեհապար հայրապետի հետ վարչապետը շրջել է ցուցասրահներով, ծանոթացել 4-ից 17-րդ դարերի հայկական արվեստի ու մշակույթի լավագույն նմուշներին։ Թանգարան այցի ընթացքում կառավարության ղեկավարը հույս է հայտնել, որ ցուցահանդեսում ներկայացված ժառանգությունն անկասկած կփոխի Միացյալ Նահանգներում Հայաստանի և հայկական արվեստի ընկալումն ու գնահատումը։ Երբ Մետրոպոլիտենի տնօրեն Մաքս Հոլեյնը թանգարանի աշխատակից Հելեն Էվանսին կատակով կոչեց Էվանսյան, դա լիճը որոտաց ծափերից։ Հայկական մշակույթի մեծ գիտակ Ամերիկուհին Կիլիկիայի գծով դոկտորականը պաշտպանելուց ի վեր աշխատում է մեր մշակույթի հանրարճակման ուղղությամբ, ինչի թագուպսակը Մետրոպոլիտենի ցուցադրության կազմակերպումն էր։ Վարչապետ Փաշինյանը ևս երախտագիտություն հայտնեց Էվանսին ու միջոցառման մյուս աջակիցներին, հատկապես մայրաթորին։ Հայ-ամերիկյան մշակութային կապերն էականորեն ամրապնդելու առումով 2018-ը խորհրդանշական տարի է։ Աննախադեպ է այս տարի հայկական մշակույթի ներկայացումը Միացյալ Նահանգներում, մեր քաղաքակրթական ժառանգությունը ավելի մոտեցնելով ամերիկացի բարեկամներին։ Առաջին հայ Վիրջինիա հասնելու 4 ամյակից մինչև ամռանը Վաշինգտոնյան հայկական փառատոն Վիլյամ Սարոյանի թանգարանի բացումը Ֆրեզնոյում ու Մետրոպոլիտեն Նահանգներում հայկական առանցքային մշակութային միջոցառումների այս տարվա ցանկն է։ 14th century of Armenian heritage. Հայկական ժառանգության 14 դարը ներկայացված են անգին գլուխ գործոցների միջոցով, որոնք ողջ աշխարհից հավաքել է Մետրոպոլիտենը, աշխարհի խոշորագույն թանգարաններից մեկը։ Այս հիանալի նախաձեռնության շնորհիվ տասնյակ հազարավոր այցելուներ կծանոթանան քրիստոնեությունն առաջինն ընդունած ժողովրդի մշակութային ու պատմական ժառանգությանը։ Մեծի տան Կիլիկո կաթողիկոս Արամ առաջինի ուղերձում նշված էր. ցուցադրությունը նաև մարտահրավեր է նոր հայկական սերնդին, շարունակելու ստեղծագործելու դարավոր ավանդույթները։ Ամենայն հայոց կաթողիկոսի խոսքը ամփոփեց ձեռնարկը։ Այս ցուցադրությունն արվեստի համաշխարհային լեզվով կպատմի, թե ովքեր են հայերը և որտեղից են գալիս։ Ներկայացնելով 14 դարերի մեր հոգևոր արժեքները, այն գալիք 4 ամիսներին կներկայացնի Աստծո հանդեպ մեր անսասան հավատը։ Մեր հողում 4-րդ դարից քրիստոնեական տաճարներ կան, եկեղեցին մագաղաթներն ու մատյանները օտարներից պաշտպանելով պաշտպանում ենք նաև մեր ինքնությունը, այդ արժեքները հասցնելով 21-րդ դար ու այսօրվա ցուցադրությանը, նշեց վեհապարը։ Մեր հավատն ու եկեղեցին էին, որ հայերին ազգայինը զարգացնելու հնարավորություն տվեցին պետականության բացակայության խավար դարերի ընթացքում։ Այդպես մենք հասանք մեր օրերը Մետրոպոլիտեն թանգարանում, հպարտորեն ցուցադրելով մեզ Աստծո շնորհած արվեստը։ Վեհապարը խոսքի ավարտին կրկին անդրադարձավ Հելեն Էվանսյանին, նա Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ շքանշանի կրող է այսուհետ։ Մեր դիզայներները հիանալի մտահղացմամբ հանդես եկան։ Պատերին ներկայացվում է Սևանի եկեղեցին տարվա բոլոր եղանակներին։ Դա ժամանակի զգացողություն է ստեղծում։ Ունենք նաև հետաքրքիր աուդիո ուղեցույցներ, այդ թվում նաև հայերեն և ինտերակտիվ քարտեզ, որը տեղադրված է մեր կայքում։ Այս եղանակով մեր օրյա տեխնոլոգիաները կապում ենք դարերի հետ։ Եթե ուշադիր լինեք աջ կողմը, դրան աջ կողմում 4 առաքյալներ են, այստեղ տեսեք նկարը։ Եվ ձախ կողմը պատկերում է Քրիստոսի մկրտության տեսարաններ։ Գեղարդն ու Մշո Սուրբ Կարապետի դուռը, մագաղաթներն ու խաչքարները այստեղ կլինեն մինչև հունվար։ Արդեն տվյալներ կան ընդամենը 3 օրում։ Հայկական ցուցադրությունը դիտել է 6000 այցելու։ Հայկարամ Նահապետյան, Արմեն Անդրեասյան, Լուրեր, Նյու Յորք։ Հայաստանի վարչապետը Նյու-Յորքում անակնկալ հանդիպում է ունեցել Կանադայի պաշտոնակցի Ջաստին Տրյուդոյի հետ։ Նելսոն Մանդելայի նվիրված գագաթնաժողովի բացմանը կանադացի վարչապետը անտարբեր չի անցել հայկական պատվիրակության կողքով, մոտեցել է և ողջունել Նիկոլ Փաշինյանին։ Իդեպ վարչապետ Տրյուդոն հայտնել է, որ ֆրանկոֆոնիայի օրերին կայցելի Հայաստան։ Ուրախ էի ձեզ տեսնել, պարոն Նիկոլ Փաշինյան, անհամբեր սպասում եմ մեր հաջորդ հանդիպմանը, հոկտեմբերին սպասվող գագաթնաժողովին, Թվիտերում Հայաստանի վարչապետի հետ հանդիպման մասին գրել է Ջաստին Տրյուդոն։ Արցախյան հարցը Նյու-Յորքում քննարկել են Հայաստանի և Թունիսի արտգործնախարարները։ Կարգավորումը պետք է լինի բացառապես խաղաղ ճանապարհով, Մինսկի խմբի ձևաչափով, ասել է Զորաբ Մնացականյանը։ Նախարարը նշել է, հիմնախնդրի շուրջ քննարկումներն այլ հարթակներ տեղափոխելու փորձերը վնասում են տարածաշրջանում կայունության ուղղված միջազգային հանրության ջանքերին։
ԵԱՏՄ-ի անդամ պետությունների հետ երկկողմ կապերն ընդլայնվում են, հայ-ռուսական հարաբերությունները շարունակում են հաջող զարգանալ բոլոր ուղություններով, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավոր խորհրդական Արսեն Գասպարյանը։ Արբանյակային կապով միության անդամ երկրների լրագրողների հետ զրույցում նա անդրադարձել է երկու երկրների հարաբերությունների զարգացման հարցերին, պատմում է Վահե Կոստանդյանը։ ԵԱՏՄ-ը գործընկեր երկրներում հետհեղափոխական Հայաստանի նկատմամբ հետաքրքրությունն աճում է։ Ռուսաստանցի, Ղազախ, Բելարուս լրագրողները Հայաստանի վարչապետի խորհրդականից հետաքրքրվում են, ինչ հեռանկար է տեսնում Երևանը հայ-ռուսական և ընդհանրապես ԵԱՏՄ շրջանակում։ Армяно-российские отношения успешно продолжают развиваться. Հայ-ռուսական հարաբերությունները բարեհաջող զարգանում են ռազմական, քաղաքական, առևտրատնտեսական ուղություններով։ Ավելին, վարչապետ Փաշինյանի և նախագահ Պուտինի հանդիպումը նոր լիցք է հաղորդել մեր գործակցությանը։ Ռազմավարական կապերը նոր որակ կստանան, հավաստիացնում է այս օրերին Մոսկվայում հանդիպումների մասնակցող վարչապետի գլխավոր խորհրդականը։ Видение примера Пашиняна. Савоч միայն վարչապետ Փաշինյանի եւ մեր թիմի պատկերացումն է, այլև ժողովրդի վստահության մանդատը։ Հունվարից հուլիս Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառությունն ավելացել է ավելի քան 20%-ով, Հայաստանից արտահանումը 29%, Ռուսաստանից ներմուծումը 15%-ով։ Հայաստանը պատրաստ է աջակցել Ռուսաստանին Սիրիայի հակամարտության հարցում։ Принято политическое решение отправить. Քաղաքական որոշում է կայացվել Սիրիա ուղարկել ականազերծողներից ու բժիշկներից բաղկացած խումբ։ Դա բխում է նաև մեր շահերից, քանի որ այնտեղ հայ համայնք ունենք։ Այս օրերին հայկական մեկ այլ պաշտոնական պատվիրակություն Բելարուսում քննարկում է Մեղրիի ազատտնտեսական գոտում վերելակների ու Բելարուս տրակտորների հավաքման գործարան հիմնելու հարցը։ Սվոբոդնայ էկոնոմիցկայ զոնա։ Մեղրիի ազատտնտեսական գոտին ոչ մի սահմանափակում չունի եւ եթե Բելարուսական կողմը ցանկանում է գործակցել նաեւ Իրանի հետ, պատրաստ են աջակցել բոլոր հարցերում։ Հայաստանն ու Ղազախստանը պատրաստ են գործակցել նաեւ իրավական ոլորտում։ Հայաստանից Ղազախստան ավտոմեքենաների արտահանման թիվը մի քանի անգամ ավել լացել է, հարցերից մեկն էլ Արցախյան կարգավորման թեմայով էր։ Естественно, статус Нагорного Карабаха. Բնական է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում պետք է հաշվի առնել այնտեղ բնակվող մարդկանց կարծիքը։ Խնդիրը կարող է լուծվել միմյանց ընդառաջ գնալով։ Ըստ վարչապետի խորհրդականի, դեռևս 90-ականներին, երբ Արցախը բանակցային կողմ էր, որոշակի արդյունքներ արձանագրվում էին։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Հայաստան-Եվրամիություն արտաքին առևտրաշրջանառությունը հատել է 1 միլիարդ եվրոյի սահմանը։ Երևան-Բրյուսել համաձայնագրի առանցքային հատվածը դառնում է ավելի առարկայական։ Այսօր կայացել է գործընկերության կոմիտեի առևտրի հարցերով առաջին նիստը։ Համապարփակ և ընդլայնված գործընկերության փաստաթղթի ամենամեծ բաժինը առևտրինն է, որտեղից սկսեն ու որ ոլորտները դարձնեն թիրախային։ Մասնակիցները քննարկել են ճանապարհային քարտեզը։ Արտահանվող ապրանքի մոտ 1/3-ը վաճառքի է գնում եվրոպական շուկա։ Այդ ուղղությամբ մեր գործարարները հուլիսի դրությամբ 36%-ով ավելացրել են ապրանքաշրջանառությունը, ոգևորված է տնտեսական զարգացման փոխնախարարը։ Եթե առանձնացնեմ ոլորտներ, մասնավորապես Հայաստանից արտահանման, կնշեմ երևի թե գինու ոլորտը։ Եվրամիություն Հայաստան գործընկերության նոր համաձայնագրի ստորագրումից հետո Բրյուսելի պատվիրակները Երևան են եկել առևտրի հարցերով առաջին նիստի։ Very ambitious. Մենք հավակնոտ բարեփոխումներ ենք ուզում տեսնել գործարար մրցակցության դաշտում, որ բնական մենաշնորները կամ կիսապետական արտոնյալ ընկերությունները չճնշեն շուկայի նորաստեղ սխաղացողներին։ Օրակարգում հենց այդ հարցերի քննարկումն է։ Նման հանդիպումներին սովորաբար Հայաստանում կոռուպցիան ու դատական համակարգի անկախությունը քննադատող Պյոտր Սվիտալսկին այս անգամ հայտարարեց. Փոփոխությունները, որ տեղի են ունենում երկրում, հզոր խթան են առևտրի ու ներդրումների համար։ Effective fight against corruption. Կոռուպցիայի հաղթահարումը Հայաստանում երաշխիքներ կլինեն եվրոպացի ներդրողներին ավելի շահագրգիռ բիզնես անել այստեղ։ Բոլոր երկրներում առաջնահերթ կայունություն փնտրող օտարերկրյա ներդրողը Հայաստանի դեպքում ստարտային վիճակում է, ասացին նիստում։ Դրսից շատերն են հետաքրքրվում մեր զբոսաշրջության ու գյուղմթերքի վերամշակման ոլորտներով, նաև գործարքների ակտիվություն է նկատվում։ Առևտրաշրջանառության գծով ԵՄ երկրների հետ ծավալը կազմել է 1 միլիարդ սահմանը։ Տպավորիչ ցուցանիշն էլի կավելանա, երբ արտադրողը բարձրացնի հայկական ապրանքի որակը։ Բրյուսելի մեր երկրին տված GSP+ արտոնյալ առևտրային ռեժիմով կարող ենք առանց մաքսատուրքի Եվրոպա տանել 6000 անուն ապրանքատեսակ։ Դրանից ամբողջությամբ չենք կարողանում օգտվել, որովհետև չենք բավարարում տարատեսակ ստանդարտների, որակի ենթակառուցվածքներ դեռ բազմապիսի այսպես ծանր աշխատանք ունենք անելու։ Հնարավորությունների դուռը բաց է առևտրային կոմիտեի նիստից հետո Բրյուսելի պատվիրակները կհանդիպեն, ասեն նաև հայ գործարարներին։ Հերմինե Բաղդասարյան, Հովհանես Քյուսեյան, Լուրեր։
Հանրապետական կուսակցությունը շնորհավորում է Երևանի նորընտիր քաղաքապետին եւ ավականու անդամներին ընտրություններում տարած հաղթանակի առիթով։ Նաեւ հույս է հայտնում, որ նորընտիր ավականին իրականացնի ընտրարշավում տված խոստումները։ Խորհրդարանում մեծամասնություն ունեցող կուսակցությունը չի մասնակցել Երևանի ավականու ընտրություններին։ Ըստ հայտարարության, հասարակությունը ծայրահեղ բևեռացման վտանգից զերծ պահելու համար։ ՀՀԿ-ի կարծիքով եկել է լուրջ քաղաքական երկխոսության եւ արդյունավետ աշխատանքի պահը։ Իսկ վերլուծաբանները պնդում են, որ քաղաքացիներն ավականու ընտրություններում իրենց քվեարկությամբ առաջ մղեցին խորհրդարանի լուծարման հանրային պատվերը։ Խորհրդանական արտահերտ ընտրությունների անցկացման հարցում հապաղել չի կարելի, վերլուծաբանների կարծիքն է։ Ասում են, պետք է հնարավորինս շուտ համապատասխանեցնել ազգային ժողովի քաղաքական ուժերի հարաբերակցությունը հասարակության մեջ նրանց ունեցած վարկանիշներին։ Պետք է օր առաջ այդ համապատասխանեցումը ապահովել, ինչը կբերի և ներքաղաքական կայունության, և որպես հետևանք տնտեսական կայուն իրավիճակի և ներդրումների։ Վերլուծաբանն անհասկանալի է համարում տրամաբանությունը, որով հանրապետականներն են առաջնորդվում, ասելով, ավականու ընտրություններին մասնակցությունը ցածր է եղել, ուրեմն հաղթողը ամբողջ Երևանի մեծամասնության քվեն չէ, որ ստացել է։ Ինչու, որ օրենքով են ՀՀԿ-ում այսպիսի հաշվարկանում, հարցնում է վերլուծաբանը և ասում, նույնիսկ այդ տրամաբանությամբ թվերը Հոգուտ Փաշինյանի թիմի են խոսում։ Եթե մենք ընդունենք իրենց տրամաբանությունը, պիտի ընդունենք, ուրեմն, որ երկու ժամկետ շարունակ Սերժ Սարգսյանը լեգիտիմ նախագահ չի եղել, որովհետև ինքը երկու նախագահական ընտրությունների ժամանակ ստացել է ընտրողների ընդհանուր թվի ձայների առավելագույնը 30-32%։ Իսկ Երևանի ավականու ընտրությունների Միքայել Դաշինքը ստացավ ընտրողների ընդհանուր թվի 35%։ Այսինքն շատ ավելի շատ, քան ստացել էր Սերժ Սարգսյանը, քան ստացել է հանրապետական խորհրդարանական ընտրություններում և ավելի շատ, քան ստացել է նույն Տարոն Մարգարյանը Երևանի ավականու նախկին ընտրություններում։ Վերլուծաբանը նկատում է, մինչև այս ընտրություններն էլ խորհրդարանալու ծարելու հիմքեր կային, պարզաբանում է վարչապետ Փաշինյանի հանրային բացարձակ լեգիտիմությունն ակնհայտ էր, Երևանի ընտրություններն ընդամենը դա փաստաթղթավորեցին։ Վարչապետ Փաշինյանը Նյու Յորքից էլ Facebook-ով հիշեցրեց, մինչև ավական ընտրությունները խնդրել էր ազգային ժողովի արտահերտ ընտրություններին հասնելու մանդատ տալ։ Ես խնդրել էի քաղաքացիներին Միքայել Դաշինքի օկտին քվեարկել, նաև քվեարկել ազգային ժողովի արտահերտ ընտրությունների հասնելու մանդատ տալու համար եւ ինձ մանդատ տալու համար, որպեսզի ես խորհրդանական եւ ոչ խորհրդանական ուժերի հետ սկսեմ բանակցությունները արտահերտ խորհրդանական ընտրությունների հասնելու մեխանիզմների վերաբերյալ։ ՀՀԿ-ի ոչով Վերլուծաբան Բաղդասարյանն իր հաշվարկն էլ արել է։ Խորհրդանական վերջին ընտրություններում ընտրողների թիվը 2,587,706 է եղել, նրանցից քվեարկել է 1,574,947-ը։ Հանրապետականին այդ ընտրություններում ձայն է տվել 770,441-ը, կամ վստահության քվե է տվել ընտրելու իրավունք ունեցողների 29.77%-ը միայն։ Վերլուծաբանն ասում է, նույնիսկ այսպիսի հաշվարկով խորհրդարանը պիտի լուծարվի, իսկ ավելի ռեալ դատողությամբ ասում է, ազգային ժողովը պետք է արձակել, որովհետև այն չի արտահայտում ժողովրդի նախընտրությունը։ Հույս ունի, որ Փաշինյանը նահանգներից վերադառնալուն պես այս գործին կանցնի, ինչպես հայտարարել էր Ամերիկահայ համայնքի հետ հանդիպմանը։ Եվ ինչպես պայմանավորվել են ես Երևան վերադառնալուն պես, արդեն իսկ բանակցություններ կհրավիրեմ խորհրդանական բոլոր ուժերի ներկայացուցիչներին, այդ թվում ոչ խորհրդանական ուժերի ներկայացուցիչներին, նրանց հետ քննարկելու արտահերտ խորհրդանական ընտրություններ անցկացնելու ժամանակը եւ պայմանները։ Հանրապետական խմբակցության ղեկավարն այնուամենայնիվ Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում ասել էր, որ իրենք չեն տեսնում խորհրդարանը ցրելու հիմքեր։ Ինձ թվում է, որ մենք ավելի շատ, ավելի կարևոր գործեր ունենք անելու, քան արտահերտ ընտրությունների մասին մտածել։ Աշխարհով մեկ թիմ ընտրություններին բարձր մասնակցություն չի լինում, հիշեցնում է Բաղդասարյանն ու նկատում, հիմա արդեն Փաշինյանը կարող է փաստացի պնդել, որ ազգային ժողովը չի արտահայտում հանրային տրամադրությունները, իսկ դա կարևորագույն հիմք է օրենսդիր մարմնի նոր ընտրությունների համար։ Սիրանուշ Մուրադյան, Էդգար Դավթյան, Լուրեր։ Հայաստանի ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը Շվեյցարիայում է։ Պաշտոնական այցի շրջանակում Արաբաբլոյանը Բեռնում հանդիպել է համադաշնության նախագահի տեղակալի եւ Շվեյցարիայի ազգային խորհրդի նախագահի հետ։ Հանդիպումների օրակարգում երկկողմ հարաբերությունների խորացման հարցերն են։ Ոստիկանության ներքին զորքերի նախկին հրամանատար, նախկին փոխոստիկանապետ Լևոն Երանոսյանին առաջադրվել է մեղադրանք պաշտոնական լիազորություններն անցնելու համար։ Այս տեղեկությունը քիչ առաջ հաստատեց հատուկ քննչական ծառայության մամուլի խոսնակը։
Ոստիկանության ներքին զորքերի նախկին հրամանատար, նախկին փոխոստիկանապետ Լևոն Երանոսյանը կասկածյալի կարգավիճակում մասնակցել է քնչական գործողությունների։ Փաստաբանն ասել է, որ Լևոն Երանոսյանը հատուկ քնչական ծառայություն է հրավիրվել 2018 թվականի ապրիլի 16-ին և 22-ին Բաղրամյան պողոտայում և Արցախի փողոցում տեղի ունեցած բախումների ընթացքում հատուկ միջոցներ կիրառելու գործով։ Երանոսյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը երկրից չհեռանալու մասին։ Հայփոստով որերս փորձել են մեր երկրից խոշոր խմբականակ թմրանյութ արտահանել Ավստրալիա։ Մաքսավորների բացահայտած նարկոծանրոցում եղել է կնոջ դիմապատկերով 4 քանդակ, պատրաստված ոչ ավել, ոչ պակաս մետամֆետամին տեսակի թմրանյութից։ Ըստ պետեկամուտների կոմիտեի տարածած հաղորդագրության 13 կիլոգրամ 700 գրամ ընդհանուր քաշով արգելված բեռը Հայաստանից փորձում էր արտասահման ուղարկել Իրանի մի քաղաքացի։ Նրան այդ գործում աջակցելիս է եղել մեր հայրենակիցներից մեկը, հարուցվել է քրեական գործ։ Վարչապետի առաջարկությամբ ու նախագահի հրամանագրերով արաբական երկրներում դեսպաններ են փոխվել։ Գեղամ Ղարիբջանյանը հետ է կանչվել արաբական Միացյալ Էմիրություններում դեսպանի պաշտոնից, Քուվեյթում Հայաստանի դեսպան Մանվել Բադեյանին էլ կփոխարինի Սարմեն Բաղդասարյանը։ ՄԻՊ գրասենյակի աշխատողները ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի հայաստանյան գրասենյակի խնդրանքով այցելել տեսակցել են Թուրքիայից մեր երկրի սահմանը հատած 16-ամյա տղային։ Ամութ Ալի Օզմենը Աբովյան քրեակատարողական հիմնարկում է։ Նրան ներկայացրել են իր իրավունքները, Թուրքիայի քաղաքացին իր նկատմամբ վերաբերմունքից բողոքներ չունի, տեղեկացնում են օմբուդսմենի գրասենյակից։ Տղայի հայրը Երևանում է, հանդիպել է որդուն, սպասում է ազատ արձակեն, որպեսզի վերադառնա տուն։ Քիչ առաջ արտաքին գործերի նախարարությունից հայտնեցին, որ 16-ամյա թուրք տղայի Ումուտ Ալի Օզմենի նկատմամբ հարուցված քրեական գործը կարճվել է մարդասիրական նկատառումներով։ Ըստ Արմենպրեսի, պաշտոնական Երևանը դիվանագիտական խողովակներով տեղեկացրել է թուրքական կողմին և արձագանք ստանալուն պես կկազմակերպի տղայի վերադարձը Թուրքիա, ասել են գերատեսչությունում։ Թողարկման երկրորդ հատվածում ընդգրկված նորությունները կներկայացնենք նախ համառոտ։ Հայ երիտասարդներն օրինակ ծառայեցին ամբողջ աշխարհի համար, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հայտարարությունը։ Նարեկ գյուղում ծառից չիր են հավաքում, գյուղը զրկված է ոռոգման ջրից, խմելու ջուրն էլ խմել հնարավոր չէ։ Աշխարհը նոր սպառնալիքի առաջ, իսլամական պետությունը մտադիր է հիմա էլ խալիֆություն ստեղծել կենտրոնական Ասիայում։ Մեկնարկում է Սունդուկյանի նոր թատերաշրջանը, Մայր թատրոնը կներկայանա Սասնաձռեր ներկայացմամբ։ Պրեմիերա Երևանյան 12-րդ միջազգային երաժշտական փառատոնում Սերգեյ Խաչատրյանն առաջին անգամ կկատարի Զաքարյանի ջութակի կոնցերտը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը աշխարհի նոր սերնդի համար դարձյալ մատնացույց է արել Հայաստանի երիտասարդության օրինակը։ Նյու Յորքը այս օրերին դարձել է աշխարհի առաջնորդների հավաքատեղի։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը Միացյալ Նահանգներ է բերել մոտ 200 պետության ղեկավարի։ Օրակարգում աշխարհաքաղաքական թեմաներ են՝ կորեական թերակղզուց մինչև Իրան ու Սիրիա, պատմում է Սոնա Աղբալյանը։ Գլխավոր ասամբլեայի 73-րդ նստաշրջանում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը նորից անդրադարձավ հայաստանյան քաղաքական իրադարձություններին որպես ժողովրդավարության հաստատման բացառիկ օրինակ։ Հայաստանի երիտասարդները երկրում տեղի ունեցած խաղաղ քաղաքական փոփոխություններով ցույց տվեցին ժողովրդավարությունն առաջ մղելու համար իրենց ձայնն օգտագործելու ներուժը։ Ազդեցիկ ելույթներից մեկն էլ Միացյալ Նահանգների նախագահինն էր։ Նախնախոսեց իր վարչակազմի աննախադեպ հաջողության մասին, ասաց, որ իր պաշտոնավարման ընթացքում Ամերիկան գրանցել է աննախադեպ առաջխաղացում, ընդգծեց, որ չի պատրաստվում ծախսել նույնիսկ 1 դոլար, որ չի նպաստի ամերիկյան ազգային շահին։ Խոսելով Սիրիայի մասին, Թրամփը նշեց, որ տարածաշրջանը ապակայունացնում է Իրանը, որ սատարում է ահաբեկիչներին, միջամտում հարավային երկրների ներքին գործերին և միաժամանակ հալածում սեփական ժողովրդին։ Մենք չենք կարող թույլ տալ մահ ամերիկային վանկարկող և իսրայելի ոչնչացման նպատակի մասին խոսող ռեժիմին ձեռք բերել միջուկային զենք և այն կրող հրթիռներ։ Իրանի գործողությունները այլ կերպ է գնահատում Եվրոպան։ Եվրամիության բարձր հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինին հայտարարել է, որ Իրանը ամբողջությամբ կատարում է միջուկային համաձայնագրով սահմանված պարտավորությունները։ Նրա հետ Միացյալ Նահանգներից բացի համակարծիք են Իրանի հարցով վեցյակի երկրները։ Ծախսած փողերն է հաշվել նաև Թուրքիայի նախագահը։ Եթե մենք ուզում ենք դաժանության փոխարեն ՄԱԿ-ը արդարության կենտրոն դարձնել, ապա պետք է անենք հնարավոր ամեն ինչ։ Թուրքիան փախստականների է ընդունում, մենք 32 միլիարդ դոլար ենք ծախսել նրանց վրա, բայց մինչև հիմա ընդամենը 600 միլիոն դոլար ենք ստացել Միացյալ Ազգերի կազմակերպությունից։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 73-րդ վեհաժողովի առանցքային թեմաները Սիրիան, Կորեան ու Իրանն են։ Խնդիրները քննարկելու համար Նյու Յորքում 196 երկրի ներկայացուցիչներ են, հյուրերի թվում առաջին անգամ նորածին Նոր Զելանդիայի վարչապետի 3 ամսական դուստրը Սոնա Աղբալյան, լուրեր։
Նյու-Յորքից մեր թղթակիցը տեղեկացնում է, որ վարչապետ Փաշինյանը մասնակցել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի անունից ի պատիվ պատվիրակությունների ղեկավարների ընդունելությանը, ապա հանդիպել ավստրիացի պաշտոնակից Սեբաստիան Կուրցի հետ։ Ավելի ուշ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել Լիբանանի նախագահի հետ։ Նիկոլ Փաշինյանը րոպեներ առաջ ավարտված տեխնոլոգիական խորհրդաժողովի հիմնական բանախոսներից էր։ Հիշեցնեմ, որ մեր ժամանակով կեսգիշերն անց սպասվում է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովում վարչապետի ելույթը, դրան կանդրադառնանք մեր վաղվա թողարկումներում։ Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորումը ցանկանում է ստեղծել խալիֆայություն կենտրոնական Ասիայում, աշխարհին պատուհասող նոր վտանգի մասին խոսել է ԱՊՀ հակահաբեկչական կենտրոնի ղեկավարը։ Նրա խոսքով գրոհայինները նաև փորձում են աշխուժացնել տարածաշրջանում գտնվող պասիվ խմբավորումներին։ Ղրղստանի փոխվարչապետն էլ նշել է, որ ահաբեկչական սպառնալիքները կենտրոնական Ասիայում և ԱՊՀ երկրներում ուժեղանում են։ Այսօր կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիային իրականացնել Արարատի մարզի Նարեկ գյուղի բնակիչները։ Գյուղացիները պահանջում են լուծել ոռոգման ջրի խնդիրը։ Վստահեցնում են, օրական 4-5 հոգի է ջուր ստանում, մինչդեռ ոռոգման ջրի կարիք ունի 300 տնտեսություն։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանի օգնական Տիգրան Նահապետյանը ցուցարարներին վստահեցրել է, որ կես ժամից ոռոգման ջրի խնդիրը կլուծվի։ Մեր նկարահանող խումբը գյուղացիների հետ վերադարձրել է Նարեկ ջրին սպասելու։ Արարատի մարզի Նարեկ գյուղում ծառից միանգամից չիր են հավաքում, ջուր չկա։ Ծառի վրա սև սալորի պատրաստի չիր։ 9000 մետր հողատարածք կա, 80000 դրամ մուծել են։ Ինչքան ջուր եք ստացել այդքանի դիմաց։ Դե ստացածը սպար զերևում է, էսի ստացածի բերքն է։ Սա դեղսը, ահա։ Չիր, լրիվ չիր, թարամած։ Տարիների խնդիր է, ջուրը Նարեկում ոսկու գին ունի։ Գյուղացիները վճարում են և խմելու, և ոռոգման ջրի դիմաց, քանի որ պարտքերի դեպքում գյուղապետարանից անհրաժեշտ տեղեկանքը չեն ստանա, բայց ջուր միևնույնն է չկա։ Բողոքում եմ խմելու ջրի մասին, օրը մեջ են տալի 5 րոպե, 10 րոպե, ծուլ, ծուլ, ծուլ ու կդրվում, հա։ Հա, ոռոգման ջուրը հունիս ամսից, ես այգիս չեմ ջրե, մի տոննա չամի չեմ տարե հանձնել զավոդը։ Նարեկի խմելու ջուրը գալիս է սարերից, բայց խմել հնարավոր չէ։ Գյուղացիներն ասում են, ջուրը չի մաքրվում, անգամ կովերն են փոր լուծություն ունենում։ Սարի աղբյուրի ջուրը գյուղ էլ չի հասնում։ Ռաֆիկ Սարգսյանը 9 տարի գյուղի ջրբաշխն է, ամեն օր վեճերի մեջ է։ Բաժիններից անպակաս ենք մենք։ Ինչից եք անպակաս։ Բաժիններից։ Դու ինձ ես խփում, ես քեզ եմ խփում, ես ինձ ակրվում, ես ձան եմ կրվում, ես քեզ եմ խփում, դու ինձ ես խփում, այդ թվում ղեկավարների մոտը ղեկավարություն ընդ է ինձ խփում, ասում է այսօր կմիացնեմ, ես ամի ժամի ջուրը կթափի։ Ջրբաշխ Ռաֆիկը պատմում է, մի քանի ապօրինի միացում կա ջրագծից։ Կառավարության շենքի դիմաց գյուղացիների բողոքի ցույցից հետո ջրբաշխն անջատել է դրանք, գյուղի այգիներ ջուր է հասել։ Շատ չէ, բայց երկու ակոս ջրվել է։ Ես ջրերը նոր փակել եմ, ջրերս կարգավորվել են։ Ամեն տարի, ամեն սեզոնին, եթե այս ջրերը նոր աշեն չեթա, դվին չեթա, լևի մետքան չեթա, Հակոբյան Գարուշի մոտը չեթա, Սուրիկի մոտը չեթա, Տամոժդին, իմ ջրերը կարգավորված են։ Գարուշ Հակոբյանը Նարեկի գյուղապետն է, ապրում է Երևանում, իսկ այստեղ ապրողները խմելու ջուրը մեծ ու փոքր տարաներով բերում են քաղցրաշենից։ Մանուկ երեխա ունենք, դաշտա, զակատա, պահածու զակատել, ամեն ինչ։ Բա բերելով այդքանը հետաքրքրում է։ Մի կերպ։ Գեղամն իր 6 հոգանոց ընտանիքի համար մի քանի օրը 1-700 լիտր ջուր է բերում հարևան գյուղից։ Շատ քիչ օգտագործելու պայմաններում 2 օր ինձ ենք անում, որ բավականացնի։ Լվացքի մեքենային ջուրը հարսականակողը լցում են։ Լցում ենք Պետրոյով, որ չգիտեմ, ամեն ինչ շատ սահմանափակ։ Բա լողանալու հարցը, լողանալու հարցը ավելացավ ոման լվացի, չգիտեմ, լված կարին, դեց ամեն բերելու է, մեկս կլողանալ։ Նարեկ գյուղում բոլորի աչքը ջրին է, գյուղացիներն այլևս խոստումներով չեն ուզում ապրել։ Ջրազուրկ Նարեկի բնակիչներն ասում են, չորանում են ոչ միայն մրգատու այգիները, Նարեկը կարող է դատարկվել։ Լիանա Կարապետյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։ Կառավարության շենքի բակն այսօր մեկ այլ առիթով էլ էր մարդաշատ։ Բողոքի ակցիային կազմակերպել նաև Արմավիր Երևան երթուղին սպասարկող միկրոավտոբուսների վարորդները։ Քանի դեռ չեն ստացել դեղին համարանիշները, երթուղին չեն սպասարկի, պատմում է Մուշեղի Սախանյանը։ Արմավիր Երևան միկրոավտոբուսների վերջին կանգառն այսօր Հանրապետության հրապարակում էր։ Վարորդները մեքենաները կայանել էին կառավարության դիմաց, ասում էին, երթուղին չեն սպասարկելու, մինչև խոչընդոտները չվերացնեն։ Համարները չեն տալի դեղին։ Վարորդները նշում են, որ Արմավիր Երևան երթուղին մրցութային կարգով շահել է իրենց Գալակտիկա տրանս սերվիս ընկերությունը։ Մեկ ամիս առաջ ձեռք են բերել 20 նոր մեքենա, բայց չեն կարողանում շահագործել։ Եթե դեռ համար չտան,
ցանկացած պահի կարա ճանապարհային ոստիկանը վերնի 200,000 դուգան գրի ու մեքենան տանի։ Նորերի հետ նաև հին մեքենաներն են կանգնած, ասում են, եթե չենք աշխատում, ուրեմն բոլորով։ Վարորդների խոսքով ընկերության տնօրինությունը հանդիպման է տրանսպորտի նախարարությունում, հույս ունեն դեղին համարանիշեր ստանալ։ Տրանսպորտային գերատեսչությունն առաջարկել է վերականգնել երթուղին, իսկ հավելյալ տրանսպորտային միջոցների շահագործումը կթույլատրի միայն ուսումնասիրության ավարտից հետո։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։ Շտապօգնության մեկ մեքենա ամբողջ Իջևան քաղաքի ու 13 գյուղերի համար։ Տավուշի մարզի բնակիչների համար շտապօգնության ծառայություն զանգելը բախտը փորձելու պես մի բան է դարձել։ Մեքենաները քիչ են, մասնագետները նույնպես։ Նոյեմբերյանում, օրինակ, շտապօգնության կանչերը կատարում են ֆելդշերական բրիգադները։ Թեմային ծանոթ է Գայանե Թամամյանը։ Մեկ մեքենայով եւ մեկ գծային բժշկական բրիգադով Իջևանի բժշկական կենտրոնի շտապօգնության ծառայությունը սպասարկում է քաղաքը 13 գյուղերով։ Շատ մեծ շառավղով սպասարկումը մոտ 30-40 կիլոմետր, բնականաբար հնարավոր չէ մեկ բրիգադի պայմաններում ապահովել անհրաժեշտ ժամանակահատվածում, լինում են եւ ուշացումներ ծանր հիվանդների համար ամեն րոպեն մեկ ժամ է թվում։ Բժիշկների խոսքով անհամբեր հիվանդատերերը բարկացած դիմավորում են ներողությունով ճանապարհում։ 40 տարվա վարորդ արշակի գլխով շատ բան է անցել։ Եվ նա, ասենք, գյուղերից համարյա ոչ մի բանով չի տարբերվում այս դժվար անանցանելի տեղերով, էլի շատ տեղեր կա, դաժեն ամենագնացը չի հասնում։ Հլա մի 100-200 մետր էլ ոտով են քնում բժիշկները։ Կենտրոնի բակում դառնապրած եւս երկու մեքենա կա, դրանք էլ արտակարգ դեպքերի համար են։ Ծմերը, երբ որ ճանապարհները սառած ա լինում, բնականաբար տեղն էլ հարմար չի լինում, հա, այս մեքենայով էլ, հա, ուղազով էլ են կանչեր արել։ 4 մեքենայով եւ 1 բրիգադով էլ Դիլիջանի շտապօգնությունն է հասնում կանչերի քաղաքից եւ 6 գյուղերից։ Որպես կուրորտային քաղաք կանչերի ծավալը շատ անում է, բայց մենք ապահովում ենք։ Միջինը այս պահի դրությամբ 10-ից 13 կանչ է լինում։ Մարզում շտապօգնության մեքենաները շուտով կհամալրվեն նորերով։ Հիմա առաջնային խնդիրը կադրայինն է, ասաց առողջապահության ոլորտի պատասխանատուն։ Նոյեմբերյանում դրա պատճառով շտապօգնության կանչերը կատարում են ֆելդշերական բրիգադները, կադրային խնդիր մարզում։ Նու ոչ միայն շտապօգնության բժիշկների, այլ նաև այլ նեղ մասնագետների։ Իսկ նոյեմբերյանի տարածքում 3 խոշորացված համայնքներին 1 շտապօգնությունը բնակիչների խոսքով աղետալիորեն քիչ է։ Շատ կարևոր կլիներ, որ քանի որ համայնքները խոշորացվել են, այրում համայնքի տարածքում լիներ շտապօգնության ծառայություն իրեն մեքենայով, իրեն համապատասխան բժշկական սարքավորումներով, պարագաներով, ես համոզված եմ, որ ոչ թե հիվանդին անհրաժեշտություն կլիներ 50 կիլոմետր տանել բերել, կամ տանել, այլ մի 10 կիլոմետրի ընթացքում այդ գործողությունները ու ժամանակի մեջ տեղավորվել։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։ 2 օրից կմեկնարկի Մայր թատրոնի 96-րդ թատերաշրջանը։ Ցանկացած նոր եւ հետաքրքիր առաջարկի համար թատրոնի բեմն ազատ է։ Թատերաշրջանի մեկնարկն ազդարարվելու է երիտասարդական նոր ներկայացմամբ՝ Սասնա Ծռեր։ Մայր թատրոնի վերջին նորությունները լսել են Նունե Ալեքսանյանը։ Սունդուկյանը թատերաշրջանը սկսում է ազգային էպոսի բեմականացմամբ եւ գրեթե 100-ամյա բեմը ստեղծագործական փորձարարության հարթակ է դարձել երիտասարդական ներկայացման համար։ Թատրոնի ղեկավարները հիշեցնում են, Սունդուկյանի բեմը չպետք է գետոյացվի եւ այն բաց է ցանկացած նոր եւ հետաքրքիր առաջարկի համար։ Սունդուկյանի թատրոնը բաց է բոլոր նրանց համար, ովքեր կունենան հետաքրքիր առաջարկներ եւ տվյալ պարագայում Սասնա Ծռերը մեր երիտասարդ ռեժիսորի Սամսոնի առաջարկն էր, որը մենք սիրով ընդունեցինք եւ նա իրականացրել է իր տեսիլքը։ Բեմադրության ռեժիսոր Սամսոն Մովսեսյանը փաստում է, թատերախումբն աշխատել է մեծ նվիրումով, պատասխանատվությամբ եւ փորձերի ընթացքում էլ նորովի բացահայտել ազգային էպոսը։ Ռեժիսորական բոլոր լուծումների դեպքում առաջնորդվել են կարևոր մի սկզբունքով՝ չխաթարել էպոսի ամբողջականությունը։ Փորձելով չվնասել մաքսիմալ
էպոսի կառուցվածքին ու իր հանգավորմանը, որ կար, դրա համար էլ հենց ներկայացումը ընտրվելա ֆորմա, որտեղ շատ մասեր կա պատմողների տեքստ, այսինքն որպեսի մենք պահպանենք պիեսի ամբողջականությունը, որպեսի ազգը։ Ներկայացման կոմպոզիտորը Վաչե Շարաֆյանն է, Սասունցի Դավթին կերպավորում է Խորեն Լևոնյանը։ Ստեղծագործական խմբի գնահատմամբ Սասնա ծռերը ներկայացում է 12-ից բարձր հանդիսատեսի համար, բայց նաև վստահ եմ, որ ցանկացած տարիքային խմբի հանդիսատես այստեղ կգտնի իր էպոսը, քանի որ նոր է, հետաքրքիր ու գունեղ։ Մենք ամսի 27-ին բեմ ենք բարձրացնում մի ուժ, երիտասարդական մի ուժ, և փաստում ենք, որ այսօր, այս պահին մեր երիտասարդները ունեն այս կարողությունները։ Կարծում եմ հետաքրքիր ներկայացում է ստացվել նոր լուծումներով, ես չեմ վախենում ասել, նոր մոտեցումներով, նոր սկզբունքներով։ Գովազդային պաստառն ազդարարում է Մայր թատրոնի նոր 96-րդ տատերաշրջանի բացումը, և Սունդուկյանցիները լիահույս են, որ Սասնա ծռերը գրավելու է մեծ թատրոնի մեծ բեմը։ Նունե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։ Մեծ բեմեր գրավելու ակնկալիքով մի քանի օրից Հայաստան կժամանեն թատերաշխարհի առաջատար խմբերը, մեկնարկում է Հայֆեստը։ Առաջին օրերին լեհական ժամանակակից պարի հարթակ կստեղծվի, հետո օրակարգը կդառնա ավելի բազմազան։ Սեպտեմբերի 28-ին կմեկնարկի Հայֆեստ միջազգային թատերական փառատոնը։ Հայֆեստն այս տարի նշում է հիմնադրման 16-ամյակը։ Հայֆեստը այս տարի մի քիչ, ոնց ասեմ, սենց սխեմայով տարբերվելու է։ Առաջին 3 օրը մեզ մոտ կլինի լեհական ժամանակակից պարի պլատֆորմա, այսինքն մենք ունենանք օրը ընդամենը 1 ներկայացում։ Իսկ հոկտեմբերի 1-ից 5-ը հանդիսատեսը կդառնա ավանդական Հայֆեստի ականատեսը։ Ամենօր տասնյակ ներկայացումներ կլինեն, համաժողովներ, վարպետության դասեր։ Հայֆեստի հատուկ ծրագիրն է Բրոդվեյան հիթեր ներկայացումը, որ ցուցադրելու է Սանկտ Պետերբուրգի երաժշտական կոմեդիայի թատրոնը, և աջակիցներն են Սանկտ Պետերբուրգի կառավարությունը և մշակույթի նախարարությունը։ Ներկայացումը Սունդուկյան թատրոնում կլինի, իսկ փառատոնի օրերին Հայաստան կժամանի 22 երկրի ավելի քան 250 մասնակից, հայտնի դերասաններ, արվեստագետներ Իսպանիայից, Գերմանիայից, հասիական ու արաբական երկրներից։ Մենք ունենք բացօթյա ներկայացումներ, մենք ունենք ներկայացում, օրինակ, որը լրության մեջ է խաղացվում, այսինքն ներկայացում, որտեղ մարդիկ գնում են, այսինքն իրենց աչքերը փակ են, և դերասանները օգնում են, տեքստեր են ասում, և այլն, և դա կլինի պատկերասրահում, Կամերային թատրոնի ամսի 2-ին և 4-ին։ Փառատոնի աջակիցը Մշակույթի նախարարությունն է, խորագիրն էլ Հայֆեստ, անցում դեպի թատերաշխարհ։ Վոլոդիա Հովսեփյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։ Եվ դարձյալ թատրոնի թեմայով ամենայն հայոց բանաստեղծի ծննդավայրում Դսեղում սեպտեմբերի 24-ին մեկնարկել է Թումանյանական հեքիաթների օրեր խորագրով տիկնիկային փառատոնը, որն այսօր հասավ Երևան։ Տիկնիկային գործիչների միջազգային միության հայկական կենտրոնի նախաձեռնությամբ կազմակերպված միջոցառմանը մասնակցում են 20 տիկնիկային թատրոններ։ Թումանյանական հեքիաթի օր փառատոնի մասնակիցները Հայաստանի և Արցախի տիկնիկային թատրոններն են։ Կան նաև թատերախմբեր 5 երկրներից՝ Իտալիա, Իրան, Ռուսաստան, Վրաստան և Դաղստան։ Նացիոնալնի կոստյում, նացիոնալնի խորեոգրաֆիա։ Ազգային տարազ, ազգային պարեր, հայ երեխաներին մեր երկրի մշակույթի հետ ծանոթացնելով մենք խթանում ենք մեր տարածաշրջանի ժողովուրդների մշակույթների փոխազդեցություն ու փոխհարստացումը։ Թումանյանին հյուր են գալիս այս 13 տարիների ընթացքում բոլոր հեքիաթագիրները, ժամանակակից հեքիաթագիրներ են գալիս, թատրոններ են նոր ստեղծվում, շատ մեծ վերելք է ապրում Հայաստանում տիկնիկային արվեստը։ Միջոցառման մեկնարկը խաղաղության ծառի մոտ էր, տնկել էին 2015-ին 5 մայրցամաքներից բերած հողջրով։ Ամեն տարի արտերկրի մասնակիցներն այս ծառը ջրում են իրենց երկրի ջրով։ Այսօր այդ արարողությանը մասնակցեց նաև վարչապետի տիկինը։ Փառատոնի միջոցառումները նվիրված են Երևանի 2800-ամյակին, սակայն չեն ընդգրկի միայն մայրաքաղաքը։ Տիկնիկային անվճար ներկայացումներ կլինեն նաև Լոռու, Սյունիքի, Վայոցձորի մարզերում։ Փառատոնի այս տարվա խորագիրն է երջանկություն և խաղաղություն մանուկներին։ Լաուրա Հակոբյան, Դավիթ Մաչկալյան, Լուրերի համար։
Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիր, Մուսա Լեռան հերոսամարտի եւ նոր հաճնում հայոց ցեղասպանության հուշարձաններ։ Սրանք մի քանիսն են մեկ տասնյակից ավելի ճարտարապետական այն կառույցներից, որոնց հեղինակն է Ռաֆայել Իսրայելյանը։ Այսօր Թամանյանի անվան ազգային ճարտարապետության ինստիտուտում նշվել են Ռաֆայել Իսրայելյանի 110-ամյակը։ Անվանի ճարտարապետի հոբելյանին ներկայացվել են նրա երբևէ չցուցադրված աշխատանքները։ Տեսլականները ճարտարապետի եւ իրականացված նախագծերը դրանք երկու տարբեր վիճակներ են եւ անհրաժեշտ է այդ տեսլականը երազանքը փորձանել նաեւ դիտարկել այն կոնտեքստների մեջ, որտեղ որ իրականանում են այդ նախագծերը, կային պրոյեկտներ, որոնք հնարավոր չէր իրականացնել։ Այս ցուցահանդեսը նաեւ կրում է ազգային ճարտարապետությունը պրոպագանդելու բնույթ, քանի որ այսօր բավականին մեր կառուցապատումը հեռու է ազգային մոտիվներից, ազգային ճարտարապետական կերպարից։ Մշակութային եւս մեկ կարևոր իրադարձության մասին Երևանյան 12-րդ միջազգային փառատոնի ծրագրում պրեմիերա է սպասվում։ Հայ հայտնի կոմպոզիտոր Վաղարշակ Զաքարյանի ջութակի կոնցերտն առաջին անգամ կնվագի աշխարհահռչակ հայ ջութակահար Սերգեյ Խաչատրյանը, պատմում է Նունե Ալեքսանյանը։ Երևանյան 12-րդ միջազգային փառատոնի ծրագրում պրեմիերա է։ Վաղարշակ Զաքարյանի ջութակի կոնցերտը հնչում է Սերգեյ Խաչատրյանի մեկնաբանությամբ։ Էդուարդ Թովչյանը հեղինակնում է նկատառը, ֆիլհարմոնիկի հետ վերջին ճշգրտումներն են անում։ Երևանյան փառատոնի սկզբունքներից մեկը ժամանակակից հայ կոմպոզիտորների կարուսչությունն է, եւ Թովչյանի գնահատմամբ գերազանց ընտրություն են կատարել։ Վաղարշակ Զաքարյանը արտակարգ, հետաքրքիր եւ շատ լավ ստեղծագործություն է գրել եւ պետք է կանգնի մեր լավագույն ջութակի կոնցերտների կողքին, կարծում եմ Խաչատրյանի, Մանսուրյանի, Ալեքսանդր Հարությունյանի, եթե որևէ մեկը մոռանում եմ, չգիտեմ, լավագույն մեր ջութակի ստեղծագործություններից է։ Վաղարշակ Զաքարյանի ստեղծագործությունները հայրենիքում տևական ժամանակ չեն հնչել, եւ այս համերգը նրա համար նաեւ յուրօրինակ ստեղծագործական հաշվետվություն է, իսկ Սերգեյ Խաչատրյանի հետ աշխատանքը կոմպոզիտորին նոր ստեղծագործական լիցքեր է հաղորդում։ Շատ մեծ բավականություն եմ ստանում իր հետ աշխատելուց։ Երբ որ մենք առանձին փորձեր ենք անում, շատ մեծ նա երբեմն պարզապես ինձ դնում է ռելսերի մեջ, երբեմն առաջ անցնելիս դու հետևինը կարծես քեզ համար դառնում է սովորական ու ինչ որ կորուստներ ես ունենում, ինքը ստիպում է, որ դու դա ինքը վերադարձնում է դա։ Երկու շաբաթ առաջ Սերգեյ Խաչատրյանը Բրամսի ջութակի կոնցերտով բացեց Երևանյան 12-րդ միջազգային փառատոնը, այսօր առանձնահատուկ զգացողությամբ է կատարում հայ հեղինակի գործը, որը կուզենար նաև Հայաստանից դուրս ներկայացնել։ Ես շատ կուզենայի, ճիշտ ասած, նաև այս գործը ոչ միայն Հայաստանում ներկայացնել, բայց նաև փորձել միջազգային բեմեր տանել, որովհետև ես հաշվում եմ, որ գիտեք, երբ որ գործը որակ ունի եւ շատ հետաքրքիր մտքեր կան այդ գործի մեջ, իրանք պետք է լսվեն։ Ընդամենը երկու ամսից Սերգեյ Խաչատրյանն ու Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկը դարձյալ կհանդիպեն, այս անգամ արդեն Բերլինի ֆիլհարմոնիայում, որտեղ կներկայացնեն միշտ արդիական Խաչատրյանի ջութակի կոնցերտը։ Նունե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Տուրեր։ Երևանում բացվել է տարածաշրջանում բացառիկ գիտահետազոտական կենտրոն, այսուհետև պարապելու ընթացքում մարզիկների ֆիզիկական վիճակը գնահատելու հնարավորություն կա։ Սպորտ կապ լաբորատորիայի բացմանը ներկա է եղել կրթության և գիտության նախարարը։ Արդյոք զարկերը ճիշտ ռիթմով են եւ կարելի է լավացնել սրտի աշխատանքը։ Այս սարքերով Սոչիի օլիմպիական խաղերին ուսումնասիրում էին մասնակիցների մարզավիճակը։ Տարածաշրջանում եզակի սարքավորումներն արդեն Երևանում են, առաջինն էլ հենց ֆիզկուլտուրայի ինստիտուտում են փորձարկում։ Համակարգի 9 տեսախցիկները դրվում են սենյակի անկյուններում, իսկ մարզիկի մարմնի վրայի մարկերներով էկրանին երևում է ցանկացած շարժում։ Մենք կարող ենք այս մարկերների միջոցով ստեղծել մարդու կմախքի պատկեր եւ ցույց տալ շարժման ճշգրիտ պատկերը 0.1 տասնորդական մմ ճշգրտությամբ։
Իսկ ինչու՞։ Որպեսզի կարողանանք ճշտորեն ստանալ մարզիկի շարժման արդյունքը ձեռքերի, ոտքերի վրա, համեմատել արագության ու ճնշման արդյունքը ողնաշարի վրա եւ հասկանալ, թե ինչպես կարելի է բարելավել մարզիկի շարժումները։ Իսկ այստեղ կարելի է հետևել մարզիկի սրտի աշխատանքին, շնչառությանն ու արյան շրջանառությանը։ Էկրանին կերևան նաև հնարավոր հիվանդությունները։ Մարզիկի նախապատրաստում են հետազոտությանը, որի ընթացքում արագաշարժության վարժությունների ժամանակ պետք է ծրագրով վերլուծվի, համապատասխան ծրագրով մարզիկի դիմադրողականությունը, թթվացնի թոքերի տարողականության հետ կապված։ Սա այն է, ինչ նոր կառավարությունը եւ կրթության եւ գիտության նախարարության նոր ղեկավարությունը ցանկանում է, որ բուհերը վերածվեն նաեւ հետազոտական գիտական կենտրոնների, եւ այս սարքավորումները, որոնք ներդրվել են, թույլ են տալիս դա անել։ Հյուր մասնագետները մինչև շաբաթվա վերջ կօգնեն սովորել այս սարքերն օգտագործելը։ Նոր ժամանակների տեխնոլոգիաներով հույս ունեն այս սենյակից նոր չեմպիոններ դուրս կգան։ Լիլիթ Հարությունյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։ Այսօրվա համար առանձնացրել էինք այսքանը, մաղթում եմ ձեզ խաղաղ ու բարի գիշեր։